Ամենաբազմազ Բաղարորյան անգամ բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդին չի կարող խանգարել ժամանակ գտնել երիտասարդների հետ հանդիպելու, նրանց ուզող խնդիրներին անդրադառնալու եւ լուծումներ գտնելու համար։ Ամենակարևորն այդ ամենը փոխադարձ հավատի ու վստահության մթնոլորտում է։ Երիտասարդների հետ մշտական հանդիպումների ավանդույթին քաջատեղյակ են բոլորը։ Գագիկ Ծառուկյանն անկեղծ ու մտերմիկ զրույցի կոչ է անում երիտասարդական քաղաքապետարանի անդամներին։ Ուզում եմ իսկապես բոլորին ողջունել, շատ ուրախ եմ այս հանդիպման համար, միշտ էլ ես ժամանակ ունեմ հանդիպելու, լսելու, քննարկելու եւ ձեր հարցերին պատասխանելու, անկախ զբաղվածությունից, գործից։ Որտեւ ամենակարևորը ես միշտ ասել եմ, որ մեր ապագան մեր երիտասարդներն են, հույսը, հավատքը, զարգացումը դա իրոք երիտասարդների մեջ են։ Նվիրվածության ու տքնաջան աշխատանքի մեջ է ձեր հաջողության գրավականը, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Ինքը պատրաստ է անկախ կուսակցական պատկանելությունից երիտասարդների համար իրականանալի դարձնել նրանց ցանկությունները, հնարավորություն ընձեռել մասնակիցը դառնալու սեփական երկրի բարգավաճման ու հզորացման։ Այսօր տնտեսությունը, պետությունը զարգանում է գիտելիքի հիման վրա, որը մենք պետք է կարողանանք դա չկորցնենք, կամ տարեկան պետք է 50 հոգի գնա սովորելու, ոչ թե ծանոթ բարեկամով, այլ հիմնական հանրապետությունով մեկ մրցույթ պետք է լինի, ով կարող է հաղթել, նրանք պետք է գնան։ Պայմանագիր պետք է լինի, որ անդեղ սովորելուց հետո պետք է վերադառնան իրենց երկրին 25 տարի ծառայեն։ Ես ուզում եմ, որ մեր բոլորի ապագան լավ լինի, մի մարդով գարուն չի գա, 10 մարդով չի գա, այլ պետք է ընդհանուր լինի, որ մարդկանց դեմքին ժպիտ լինի, մարդ իրեն երջանիկը զգա, վստահ լինի, ամուր կանգնած լինի իր հողի վրա եւ իր հույսով, հավատով, որ ամեն ինչ լավ է լինելու։ Պատահական չէ, որ երիտասարդական քաղաքապետարան նախագծի անդամները հենց Գագիկ Սարուկյանի ղեկավարած քաղաքական ուժի մեջ են տեսել այն ուղենիշային կետերը, որոնք երիտասարդ ուժերի ընդգրկմամբ են պատկերացնում մեր երկրի կառավարումն ու զարգացումը։ Ուրեմն ամենակարևորը առաջին հերթին երիտասարդության մասնակցությունն է քաղաքականության մեջ պարտադիր, որտեղ ասենք թե երիտասարդը ինքը գիտի իր, ասենք թե, ուսանողների խնդիրներն ու խնդիրները։ Իրական կյանքում, երկրում, աշխարհում ապագան հենասյունը երիտասարդներն են, երկիրը զարգացող շենացնողները երիտասարդներն են, արժանի փոխարինողները մեր երիտասարդներն են։ Միայն այդ մարդկանց պայման եւ հնարավորություն, արդարություն եւ մրցակցություն, որ երկիրն էլ զարգանա, հզորանա եւ երեխաներն էլ ոչ հիասթափված լինեն, ոչ ընկճված լինեն, ոչ էլ հուսախաբ լինեն։ Դա է ԲՀԿ առաջնորդին ուղված հարցերը բազմաթիվ են ու բազմաբնույթ, որոնցից յուրաքանչյուրին Գագիկ Ծառուկյանը տալիս է սպառիչ պատասխաններ, սակայն հանդիպումը միայն հարցու պատասխանով չի սահմանափակվում, երիտասարդների նաև անակնկալ է սպասվում։ ԲՀԿ նախագահը տեղեկացնում է երիտասարդական քաղաքապետարանի առավել պատրաստված ու բանիմաց երկու ներկայացուցիչներ ընդգրկվելու են Երևանի ավականու ԲՀԿ համամասնական ցուցակում, ընտրությունը կատարվելու է բացառապես արդարության սկզբունքով։ Ես ասեմ, այո, երիտասարդներից 2-3 հոգի, որ ավականու ցուցակում լինի։ Ձեր հիմնական ծրագրերը կարող եք ներկայացնել, մենք պատրաստ ենք աջակցելու, հնարավորություն տալու, որ մարդիկ կարողանան լիարժեք իրենց ծրագրերը, իրենց աշխատանքները, պատկերացումները երիտասարդների դա իրականություն դառնա, որը օգտակար է, ասենք թե, տարածքին, Երևանցում, քաղաքին։ Այնպես որ հնարավորությունը տրված է, եթե ուզում եք լավ լինի ձեր համար, ձեր ընկերների համար, ձեր քաղաքի համար, ուրեմն լիարժեք ամեն մեկը ձեր աշխատանքը պետք է կատարի։ Ով գործ ունի հանրության, հասարակության, ժողովրդի հետ, նա պետք է իմանա դառավոտ իրիկուն չարչարանքը։ Ոնց որ մտածում է իր ընտանիքի մասին, իր կոլեկտիվի, նույնն էլ պետք է մտածի այդ աշխատանքի համար, ժողովրդի համար, որի համար պատասխանատվություն է կրել։ Հանդիպման վերջում Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահի հորդորը երիտասարդներին մեկն է. Նախանշեք ձեր կյանքի նպատակը, պայքարեք ու հավատացեք, որ այն անպայման իրականություն է դառնալու։ Ձեր նպատակների իրականացումը բոլորը կախված է ձեզնից։ Ամեն ձեր մի քայլը, ձեր մոտեցումը, ձեր ձգտումը կախված է ձեզնից։ Կարևորը դուք հավատացեք ձեզ, ձիք եղեք, կամք ունեցեք, պայքարեք, որ հասնեք, կամ ձգտում, աշխատասիրություն, և ամեն դուր բացվում է։ Շնորհակալություն, իմացեք, որ միշտ պատրաստ եմ ձեր հետ հանդիպելու, քննարկելու, ձեր հարցերին պատասխանելու։ Իսկ երիտասարդների հետ հաջորդ հանդիպումը, որպես բարի ավանդույթ, իրեն երկար սպասեցնել չի տա։ Քրիստինե Սուքեսյան, Հովհաննես Քյուրքչյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։